Ես կմասնակցեմ հարցակնություններին ու կպատրաստվեմ դատին։ Բայց պետք է քննարկենք այն տարբերակները, որոնց դեպքում ես մնալու եմ դրսում։ Կանենք։ Այս մենակ թողնես։ Ինչ ես դու այստեղ։ Ուղղակի հիմա ես ինչ էլ ձեզ ասեմ, չեք հավատալու։ Բայց դու ոնց որ արդեն չես հասկանում ինչ ես խոսում։ Էլի պետք է գնամ իրան։ Սպասում եմ քույրս ամուսնանա, որ նոր գնամ, չեմ ուզում իրան մենակ թողնեմ ստեղ։ Արամի խնդիրների մասին տեղյակ եմ։ Դե շողերը պատմելա, որ իրար հետ են եղել։ Հա։ Անուշ, բալես նորմալ է քո Արամի հարաբերությունները։ Որոշակի խնդիրներ կան։ Ուզում եմ ազնիվ լինես թե Արամի հանդեպ, թե ինքդ քո հանդեպ։ Դու ինչ որ բան գիտես։ Եղավ էր ասել գնաս Վարդի մոտ։ Վարդը քեզ տենց բան ասեց։ Բա ըստ քեզ ես ո՞նց գիտեմ, որ դու գնացել ես իրա մոտ։ Ներս եկեք։ Բարո։ Դե ես իմ կարողա պատճառներ ունեմ, որ չեմ բարևում։